Ժողովուրդ բարեկեցիս, ոնց է, ժողովուրդ, օգոստոսի 19-ին մունկտիս է կացկելել հավաքրած, Գուրգեն Ներսիսյանը հանդիպալանեզ, եկալա վերջո, խոսալա ասալա ոնց է կեցիկ հավաք մեկ լիան է, կեցիկ եմ ինչ է բետը կկյակ ձեր հարցերի լուծելու, ժողովուրդ, մենք դուզ նասատ մինչ է բետը լարացալա, անցած շապատորեն դուս է կացկելալ, Հասե մենք միշեպետը լրացալա, ոզում հինչացիմ, ժղոր, սոր ժամը վեցին իրատուսը կյամ հրապարակը, Գուրգեն Ներսիսյանն աթա Արայիկ Հարությունյանն ա տուսկյա, այսքան ժղորդին պատասխանը օրինակ տա, սե մենք լուսացալա, ես երմ կացալ, ոզում զավտրի կանին, վեշին պենք ավեշ տանը, մի մամեն բետմեզ էլ ալալ, այդ բետմեզն էլ չկա, է կարմչում, հունս չայ խմին, պուպուլուս հացել չկա, Ժողովուրդ տինը ստումակ տներումը հինչ անի, պերիկ տուսկյակ, տսնակ կոնկրետ վերջումը հինչ ա իննել, լիմ իմ պեն ասին, իննը ամեսա շրջապակման մեջ են, ու պլուս ենա պահեսներ կան, սոցապին պահեսներում, նա հելոտարասին պահեսներումը Գուրգեն Ներսիսյանին, կանչել ենք տամ, կյա այսքանին պատասխանը տա, այսքան ժողովրդին պատասխանը տա, մինը Արայիկ Հարությունյանը նախ դուս չկյալու, վերջի մոմենտ Գուրգեն Ներսիսյանն ա դուս կյալու, քանի որ ասալա, քեցիկ մին շեպտից հետո կկյա, սե սոր շեպետը լրացալա, օգոստոսի սոր 26-ն ա, դե ժողովրդ, ժամը 6-ին իրա, ես ձեզ դուք սպասելու եմ.